Ըստ հավաստի աղբյուրների 1960 թվականին բուլղարացի պայծառատես Վանգան գուշակել էր, որ 2017-ից 18 թվականներին մի հատ կիրովականցի բոյով սիրուն սիմպատիչնի տղա Արմենիայի եթերից պետք ասի տուտուզ Բալուզ ձեզ Ուրեմն ես կիրովականցի սիրուն սիմպատիչնի տղա եմ ու տես բաների չեմ հավատում Բացառվում է մեկ եղնի, որ Արմենիայի եթերից ասի տուտուզ Բալուզ ձեզ եշորաս Կներեք էլի մի քիչ վատառողջ եմ դրա համար եմ հազում էլի Իմ կարծիքով էս ցրտերի հետ է կապված Կիրովականն են ցուրտ է որ խալաձենիկի դուռը բաց ենք թողեմ որ տունը մի քիչ գոլեմ Հազացի հիշեցի Ալնեմ են չէ տես մարդիկ են որ հազում ես մեկ է կողքիցդ ասма չէ հազը դուրս չի գալի Հազս դուրս չի գալի ջազ լսի այա Կամ ասենք էդ ինչ ասելու բան է հազը դուրս չի գալի Խիտես մարդ կա որ ինչ որ մեկի հազը իրա դուրը գա Ու հա մաքսիմում Շարլ Անձնավորինը Եվ մի հատ կիսաֆրանսերեն մի հատ Հազա ասեն արա դե Շարլի հազը ուրիշ է Եվ բալես հլը կցի Արմենիա ես այն Շարլի հազնա սկսում Ու վաբշե շատ անիմաստ են արտահայտություններ կան էլի որ ասում են ինչ ես գլխից լոլո կարդալ Լոլո կարդալ, էդ որն է Ասենք փողոցը մեկին տենաս ասես հարգելիս կներեք դուք լոլո կարդացել Դա ես ես մտածի ասի Տուրգենևի լոլոն չեմ հիշում Կաղ 8-րդ դասանում կարդացած ելնեմ Կամ ոնց կարելի է մի բան կարդալ որի անունը լոլո է Կամ ասենք օրինակ որ ասում են շունգել աղբերը տա Շունգել աղբերը տա ասում եք լավ բայց հազար հատ սիրուն էկզոտիկ կենթանիներ կան էլի ասենք կարակ ասեք կղտար սամույթ հերը տա Կամ ասենք բադակտուց եքիտնա քերակինը տա Կամ խիեկ մենակ կենթանիներով սահմանափակվում Բաղում են ազ մեր պատուղ բանջարեղեն է Կուկուրուզ խիար ձեր հարևան ֆլորնա Լավ է, եկեք թարգենք ես թեման Թե չէ որ սեն շարունակվես ֆլորն ու խիարը խառնվեմ այա Կամ ասենք շատերիդ հետ պատահած կլնի Են որ ասում ես հը ապեր ձեռդ գործ կա Ասում կողքից բզբզում եմ էլի Այնց միշտ հետաքրքրել է Այդ կողքից բզբզալը այդ որն է Ասենք դու կարաս կողքից բզբզած մենակ այն ժամանակ երբ որ դու մեղու ես Են որ իա աղբեր աշխատում ես Հա բա Կարենը Դե Կարենն է կողքից բզբզում էլի Են որ ապեր արի առաջ հաց կերել ես Հա, բա Կարենը, դե Կարենն է կողքից բզբզում էլի Իա աղբեր ջան իմացել եմ պսակվել ես, հա, բա Կարենը, դե Կարենն է Անապսակվողը չի այդ ցավը տանեմ Կամ նկատել եմ արտահայտություններ կան, որոնք ասվում են, բայց շեշտադրության սխալով Գեղ կանգնի գերան կկոտրի Այդ արտահայտության մեջ շեշտադրության սխալ կա Ասեմ իրականը ոնց ա եղել Որովհետև մեր կիրովականի գյուղում ա եղել էլի դա Քոլագիրանը Անենց հավեսով տեղա Լավ բնություն ունի, լավ տանձաբռնում Ընտանիքներով է կարակ գնաք հանգստանալ Բայց խի եք հարցնում որ Չէիք հարցնում Հա ինչ էիք ասում Ես էի ասում ինչ էի ասում Այդ գեղ կանգնի գերան կկոտրին սխալ շեշտադրությամբ ասվում Ուրեմն ասեմ ոնց ա եղել Ուրեմն մի հատ գեղ իրա գերբով, հերոսով, բան, տենց որոշումա գնա Գնումա, հասնումա մի հատ գետի Այդ գետի վրա մի հատ գերանա գցածալը
Այս գեղ ուզում այդ գերանի վրով անցնի, մեկ է գետի այն միապին չոբանը ձենա տալի։ Գեղ կանգնի։ Գերան կկոտրի։ Այս գեղը նայում է գերանին, նայում է գեղին, ասում է, հա, հաստատ կկոտրի։ Ֆռռում է, որ գնա այս չոբանելի, գեղ կանգնի։ Այս գեղը ֆռռում է, ծխելու կա։ Կամոտենում են, դեզ հարցնում են, հը, ոնց է ձեր կլյաուզնիկ, հարևան սենիկը։ Սոր էքուց է, էլի, տոլավ այախ բեր է, շանը սատկել չկա։ Շանը սատկել չկա։ Ասենք շները գիտեն գոնե դրա մասին։ Պատկերացնում եք, որ իմանան ինչ էքստազի մեջ կնեն։ Կամ որ ասենք են, որ ոնց կնային իրանց տերերի աշկերին, որ սատկելու ժամանակը գա ու են «Ты подвел меня, хозяин, է»։ Կամ ասենք բոլորիդ հետ էլ եղած կլինի, որ սենց գնում ես, տենում ես հորոխբերը տխուր նստած ա, դու էլ տես տարամադրությունը միլիոն ա էլի ուրախ բան է, որ «Յա, հոպա ջան, ինչ կա, ոնց ես»։ Ասես նայում ա քեզ, ասում ա տաղա ջան, իմ սև սիրտ քո ռոզվիտա ռուսիկ։ Ասենք լինում ա չէ, որ մարդ ինչ-որ բան ասում ու դա համընկնում ա իրականության հետ։ Ես այդ դեպքը չէր, իմը պուտիկավոր էր։ Բայց մեկը աբիդնի ա։ Մեկ էլ ասենք կծող արտահայտություններ կա, որ ինքը վատ բան չի ասում, բայց դու գիտես ինչի նկատի ունի։ Այն որ ընկերդ ասում, ապեր ինձ կհանես մի հատ զեյթուն, ասում ես, չէ, էլի չեմ կարող, ասում, եղավ, ապեր, եղավ, վերև Աստված կա։ Ես չեմ հիշում այդ արտահայտությունը երբեք որպես հուսադրող խոսքեր լսել։ Ես հիմնականում այդ արտահայտությունը լսում եմ բոմժերից։ Այն օրը մեկ եք ասավ, «Ապեր սրբի նկար կառնես»։ Ասեցի, չէ, պետք չի էլի։ Լավ, ապեր, վերև Աստված կա։ Ասի, այսինքն, չգիտեմ, ապեր, ես աթեիստ եմ։ Մեկ է իմ ամենատարօրինակներից մեկը, որ ասում են այնքան մարդ կա, որ ասեղ գցելու տեղ չկա։ Երեք ընկերոջս ասում եմ, արի գնանք իրար այդ կաֆե մի հատ սուրճ խմենք, ասում լավ թարգի այախ բերեն, դե ասեղ գցելու տեղ չկա։ Ասենք, այդ ինչ արտահայտություն է, ասեղ գցելու տեղ չկա։ Խի տենց տեղ կա, որ տենց տեղ եղնի։ Հատուկ ասեղ գցելու համար։ Ասենք զանգես գնաց տուրիստական գործակալություն, ասես կներեք, ընտանիքով ուզում ենք գնանք ասեղ գցենք, էլի, ո՞ր է լավ տեղ խորհուրդ կտանք։ Կամ ասենք սրճարանը մատուցողուն մոտենաս, ասես կներեք, էլի, չէիք ասի ձեր մոտ որտեղ կարանք ասեղ գցենք։ Մատուցողին ասի, սենց ուղիղ գնում եք, ձախի վրա աղջիկներին նա, աչի վրա տղաներին է։ Իսկ չծխողների համար ասեղ գցելու տեղ ունեք։ Հա, ունենք իհարկե, բայց այս պայն ասեղ գցելու տեղ չկա։ Եկե զարմանալու վախվա արտահայտություններ կան։ Այն որ քումար կանգնած ես գալիս ասում է, սարոշկիտ ինչքան տվիր, ասում ես 20,000։ 20,000 բերանով ես ասում։ Հա, յանի ինչ։ Խի ձեր մոտ ինչով են ասում։ Ասենք այդ ձև ասող մարդիկ ես պատկերացնում եմ, որ մի հատ բազարի մեջ ընկնեն, մեկ իրան ասի, արի ապեր, արի ես սա քեզ կասեմ, սա էլ մտածի ասի, արա տենա սա բերանով, ասում։ Մեկ էլ ամենաներվայնացնող արտահայտություններից մեկը, այն որ քումար այս ես կանգնած ես, նենց ոնց որ հիմի ես կայնած եմ, այս ես։ Մեկ է մեկը կողքից գալիս է, սենց հանում։ Տոսուս այախ բեր է, երեք տենաս ինչ շարից եմ տրցել։ Անչինո, ինչիմա ես ինձ ասում սուս այն դեպքում, երբ որ ես վապշե ձեն չեմ հանում։ Այդ նույնն ոնց որ գնաս քնած մարդուն քնից հանես, ասես հանգիստ դու քնի ախտուր։ Պատես մարդիկ էլ են չեն լմեն, որ էլ խոսալու նյութ չեն ունեն, չգիտեն ոնց պրսեն էլի ելույթ են, ոնց ես մի բան են մանգալի, ասում են, այդ ով են դրանք։ Այդ ով են դրանք։ Շնորհակալություն աղաս։